Մաղթում եմ բոլորիս բարի և ուրախ շաբաթ։ Սիրելի ուրեր, սիրելի բարեկամներ, այսօր Վարսեղյան ընտանիքում մեծ տոն է, մեծ աչքաղուսանքի տոն։ Եվ այս պահին ես առաջարկում եմ, որ մենք ջեր տոնական ծափերով ազդանարենք մեր Արտուրին, նվիրված այս գեղեցիկ երեկոյացված։ Եվ իհարկ եկենացը նվիրենք մեր Արտուրին։ Եկեք եվս մեկ անգամ շատ բարձր ծափարենք մեր հայ զինվորին, ով երկու տարի ծառայեց իր մարկը տվեց անուն հայրենիքին, մասնակիցը եղավ 44-օրյա պատերազմի, երկիներով ծառայեց և այսօր Աստծո կամով վերադարձավ իր ընտանին։ Արտուր ջան, եկենացը դիմի, ես քեզ սանուն հայրեն մաղթում, Աստծո պահապանին ինձ և իրականություն դանցնի կոմոլոր նվիրական երազանքներ ու երձերը։ Ես շատ ուրախ եմ, հպարտ եմ, որ գտնվում եմ մի վայրում, որտեղ մեր հայ զինվորը վերադառնում է, սա մեծ տոն է, սա մեծ աշխարհուսանքի տոն է։ Հմեք ձեր որդում գենացը եմ ասենք ընդունելի Սուր Մատա։ Համեցրեք։ Անգամ պատիվ ունեմ առաջարկելու լցնենք բաժակներ և ուզում եմ գենացը նվիրեմ մեր Արտուրի թանգվանգին ծնողներին, ովքեր վստահ են, որ ապրում են իրենց կյանքի սպասված գեղեցիկ և երջանիկ օրը։ Ես պետք է խնդրեմ շան բարձր ծափարենք Աշոտին ու Նազիկին, ասենք աչքները դուրս դնեն, ես վստահ եմ, որ այսօր դուք ամենաերջանիկ ծնողների շարքին եք դասվում, թող այսօր եմ ձեր յուրաքանչյուր ապրածով անհոգ, առողջ և երջանիկ ապրեք։ Սիրելի ծնողներ, եւ ուզում եք անգամ շնորհավորում եմ ձեզ, մեծ աշխատույս եմ ուզում մղել ձեզ այս գեղեցիկ օրվա անետով, բայց ես գիտեմ, որ շատ ուրեր այսօր տեղյակ են, որ մեր Աշոտը նշում է նաև իր ծննդյան տարեդարձը։ Եկեք կրկին ծափարեն նրան, ասենք Սիրելի, ծնունդը շնորհավոր, մեր զինվորի թանգվանգի ծնողների գնաց առողջանով և երջանիկ տարիների կյանք մեր բոլոր ծնողների։
իրական շնորհակալություն գերեզիկ երկով խմելու ծնողների թանկ ու անգին գնացը։ Իսկ հիմա արդեն ժամանակն է սիրելի ուրեր, որ դուրս գանք մանահարթակ, ուրախանանք, վայելենք այս գեղեցիկ օրը մեր Յանկի Արտուրի իր ծնողների հետ միասին։ Համեցեք, արում ենք բոլորը, բարձր դրամատրիկը։ Thank you.
հրաժարվում եմ բոլոր հարցերին, վստահ եմ, որ այս բարձր դրամատուրգությունը կշարունակի մինչուշ երեկո։ Իսկ հիմա գերեզմանի կամական կարող են Արտուրի համար իր փոքր երկար դիմնան ամ գերեզմանի երկ է ուզում նվիրի երկորը։ Արտուր ջան, գերեզմանի կամական կարը քեզ համար։
մեզ մնում է լցնենք բաժակներ, մեկս մյուսի բարի ախորժակ մարդիկ, բարի ախորժակ եմ մարդիկ, եվս մեկ անգամ լցնենք բաժակներ, եվ ուզում եմ մեր աչկալուսանքը հղենք մեր Արտուրի մեծ ծնողների, պապիկ տատիկների, վստահ եմ, որ նրանք այն անձնավորություններն են, ովքեր շատ երկար են սպասել այս գեղեցիկ օրվան։ Ես ուզում եմ ծափարենք Ալֆրեդ պապիկին, Լուսիկ տատիկին, ովքեր այս պահին ներկա չեն, բայց իրենց ջերմ բարեմաղթանք են եղել իրենց խորհրդի համար։ Իհարկե, պապիկ տատիկների գնացը խմելու չեն կարող շիշել նաև երջանկա հիշատակ պապիկի, արություն պապիկի համար, ով այսօր պետք է լիներ և վայելել այս գեղեցիկ օրը։ Եվ այսօր իմ երկանությամբ ապրել է մեր գեղեցիկ երեկոմ Ասիա տատիկ, այս ծափերը քոնն են, շատ սիրելի Ասիա տատիկ, ապրիր առողջ, ապրիր առողջ և երջանիկ, ես վստահ եմ, որ քո ապրած լավագույն տարիները, օրերը տվել ես քո զավակների, քո թոռնիկների, բարեկեցիկ երջանիկ կյանքի կայացման համար։ Հիմա ժամանակն է արդեն, որ վայելես քո գեղեցիկ ու երջանիկ օրերը։ Սիրելի մեծ ծնող, աչքդ լույս լինի, շնորհավորում եմ քեզ քո գլխավորության բոլոր տատիկ պապիկների գնացմանը։ Համեցեք։ Իհարկե, մոտենակ շնորհավորենք շատ սիրելի տատիկին այս գեղեցիկ լուսավոր օրի առիթով։ Oh,
Ven con mi, es que si eres joven y es la doble.
լուսանկարը ուզում եմ օպերատորների կողմից անցնեմ քեզ, այսօրվա գեղեցիկ անակնկալներից մեկը, իհարկե շնորհակալություն մեր օպերատորներին գեղեցիկ անակնկալի համար, ցանկացողները իհարկե կարող են մոտենալ լուսանկարել պատվիրել տեղում ստանալ գեղեցիկ լուսանկարը, բայց այս բանը ուզում եմ մեկ շատ բուրըն ծափարեք մեր նարգիզի համար, միակ այս ծափերը շատ ուժ է, որտեղ հենց մեր երեկոյի սկզբից մինչև այս պահը, մեզ ռայվ եք հաղորդում մեր երեկոյին, ուզում եմ ամբողջ կյանքի ընթացքում այսպես ուրախ և երջանիկ ապրեք, ուզեմ ներկայության քո բոլոր միջոցառումները այսպես ուրախ ասնեմ, շնորհակալություն որդուք կա, իսկ հիմա սիրելի բարեկամներ, ես առաջարկում եմ մեր բոլոր հյուրերին, լցնենք բաժակներ, եւ ուշադրություն խնդրում եմ, այս կենաց ուզում եմ մեծ հարգանքով առաջարկել, եւ ուզում եմ, որ բոլորս մի պահ ոտքի եք կանգնում եւ խոմ եք այն քաշ տղաների համար, ովքեր իրենց կյանքը տվեցին հանուն հայրենիքի, հանուն այս գեղեցի կորպա, նրանք ընկան, որ մենք ապրենք, ապրենք հույսով հավատով, որ գալու են գեղեցի կորը եւ կրկին մեր հայացքը հաղթանակներ է տոնելու, եւ մենք իրենց կիսած գործը ավարտին ենք հասցրել, որքան հայ մայրեր չհասցրեցին վերջին անգամ գրկել իրենց ծնողները, որքան քաշ տղաներ չկարողացան գրկել իրենց նոր չծնված բալիկներին, հարկ ու պատի մեր մանակին, հարկ ու պատի մեր բոլոր անմահացած մեր հայրենիքին, եւ ուզում եմ գերազանց նվիրել նաեւ մեր քաջ սիմվոլին, որտեղ մեր այս սիմվոլը չի պատվել, կփաստի մեր աղբյուրը, նրանք կռվել են մինչև վերջին արյունը, վերջին խամբուշտը, մենք եղել ենք կանք, կլինենք ու պետք է լինենք հարկ մեր բանակին, հարկ մեր ընկած բոլոր քաջ տղաներին, շատ սիրելի քույրիկներին, ովքեր այսօր անսահման երջանիկ են, այն էակներին, ովքեր ամբողջ կյանքի ընթացքում անկեղծ սեր ու ջերմություն են հաղորդելու իրենց երկրում, ես ուզում եմ բարձր ծափարել Աննային, այսօր Աննայի կողքի կանոնների դերքերը, Կարոջան Հայրապետյանը շնորհում եմ քեզ, եւ իհարկե այս տեղին եմ ուզում շատ բարձր ծափարել իմ մորթու հետ միասին Սամվելին, Աննա ջան, այսօր ջան ձեր կենացն եմ խնդրում, ուզում եմ ամբողջ կյանքի ընթացքում փայլեք, թող ձեր գեղեցիկ աչքերը փայլեն միայն երջանկությունից, ընտանեկան երջանկություն եմ մաղթում, ուզում եմ ամենակարող Աստված իրականություն դարձնի ձեր ոլորտ նվիրական երազանքներն և ձեր շատ սիրելի քույրիկներ, ձեր գեղեցիկ կենացի և ձեր գլխավորության ուզում եմ կենացը նվիրեմ նաև մեր Արտուրի զարմիկների և զարմուհիների, ովքեր համարվում են նրա համար քույրեր և եղբայրներ, դե ինչ կենացը նվիրենք բոլոր քույր եղբայրներին, ձեր կենացը, և կենացը խմելուց հետո մենք խնդրեմ մեր Արտուրի իր քույրերից որևէ մեկին հրավիրի մի գեղեցիկ տանգո օրեգում, կնացիք Who says? Who says? Kiss my.
Oh,
Thank you.
Արցախի բաժակները լցնենք եւ ուզում եմ մեծ աչքալուսան քաղեմ մեր Արտուրի մեծ քույր եղբայրների, շատ սիրելի հոր եղբայրների, օրակույրների, օրակույրների քերիներին եմ ուզում շնորհավորել եւ մեծ սիրով առաջարկում եմ կենացը նվիրենք այդ բարի կամեցողներին։ Ես ուզում եմ բաժակ բարձրացնենք մեր օրակույր Ռուզաննայի կենացը իր գեղեցիկ ընտանիքի հետ միասին։ Իհարկե նաև երջանկարի շատ բար օրակույր Արմինեի կենացը։ Այսօր ներկա են նրա դուստրները Քրիստինեն եւ Լիլիթը, իսկ շնորհավորում եմ ձեզ։ Եվ քերիներին եմ ուզում շնորհավորել Նշանի իգնոջ ասպիկի հետ միասին, Իշխանին իգնոջ նարգիզի հետ միասին, օրակույրին ասպիկին իր ամուսնու Արսենի հետ միասին, որ եղբայրը ներկա չէ գագով, բայց իր ջերմ բարեբախտանքներն է ներելայս գեղեցիկ տոնի առիթով, կինը Անժիկին եմ ուզում շնորհավորել։ Ահա այն բարեկամները, այն բարի կամեցողները, ովքեր այսօր երջանիկ են այս գեղեցիկ օրվա առիթով, ընտանեկան երջանկություն եմ բոլորին մաղթում, խաղաղություն սեր ձեր գեղեցիկ ընտանիքներին։ Իսկ ձեր շնորհավորում եմ, սիրելի բարեկամներ, ձեր կենացը ձեր գեղեցիկ ընտանիքների հետ միասին։ Yeah.
Շարունակում ենք, շարունակում ենք, ավարջան, Սերգեյ ցիկը տարի մի անգամ է քրկին գնաց բարձրացնում։ Завтра я улечу, чтобы понять, как.
Միուս մեկ անգամ, կեցե մեր հզոր բանակը, կեցե մեր այս իմորը։ Աշո ջան, այսպային ուզում եմ առաջարկեմ մեր հյուրերը, որ բաժակներ լցնեն և նվիրեն քո հարևաններին։ Ես Սևյակ եմ, որ այսօր հարևաններն են ներկա։ Ուզում եմ գնացը նվիրեն գերեզիկ ընտանիքի հարևաններին, այն մարդկանց, ովքեր իրենց ներկայության պայծում կգնապատում, եղապատում են այս գերեզիկ ընտանիքի ուրախությունը։ Թող բոլորին ընտանիքներում, սիրելի հարևաններ ջան, ուրախ սեղաններ բացվեն։ Առատություն, խաղություն եմ մաղթում ձեր բոլորին ընտանիքներին։ Սիրելի հարևաններ, ձեր գերեզիկ ընտանիքների կենացնեմ։ Ամեն ձեզ։ Այն մարդկանց, ովքեր միշտ քո կողքին են, անդավաճան են, անշահախնդիր են և սիրելի են։ Նաև քո մարդական ընկերների կենացը, նաև քո զինվոր ընկերների կենացը, ովքեր այս պահին դեր ծառայում են, հարկ պատիվ նրանց։ Եկեք կենացը նվիրենք մեր Արտուրի, բոլոր ընկերների, ովքեր ինձ ներկայության պայծով կրկնապատում, եռապատում են մեր Արտուրի ուրախությունը։ Սիրելի ընկերներ, ձեր կենացն են խմում։ Տանեկան երջանկություն են մաղթում բոլորի, Աստվածը պահպանի լինի, բոլորիս ընկերների։ Thank you.
Չես տալի մուսիկ ու տոլկա կրանաս, ապստանով կատանցում, ժյասի կապացում, ժյասի կապացում, ժյասի կապացում, ժյասի կապացում, ժյասի կապացում, ապստանով կապացում, Я хочу.
գիտականներ շարունակելով տոնական երեկո, այս պահին առաջարկում եմ ևս մի գեղեցիկ կենաց։ Կենացը նվիրենք մեր Աշոտի և Իան Կենազիկի շատ սիրելի օրեղբայրների, նորակույրների, կեռիների, նորակույրների։ Վստահ եմ, որ նրանք կան բարի կամեցողներ, ովքեր այս պահին ներկա չեն, բայց կան մեր հյուրերի, որ ներկա են և իրենց ներկայությամբ կրկնապատում են այս գեղեցիկ զույգի ուրախությունը։ Սիրելի օրեղբայրներ, նորակույրներ, նորակույրներ, կեռիներ, իսկ ես շնորհավորում եմ ձեզ և Կենացը նվիրում ձեզ և գեղեցիկ ընտանիքներին։ Ամենցեք։
կրոնական երեկոն, այս պահի ամենագեղեցիկ պահն է տեղի ունենալու տորտի կտրման գեղեցիկ արողությունը։ Մեր շատ սիրելի Արտուրի, ես խնդրում եմ սիրելի ծնողներ մեր Արտուրի, ձեր զավակի հետ մոտեցեք գեղեցիկ տորտի, ես կուզեի նաև քույրիկներն էլ ներկա լինեին, մեր Արտուրի քույրիկները։ Արտուրին ու վերցեք դեպի տորտ։ Հիմա գերեզի ինաշտության ներպոտ կտորում է ինեցիկ տորտը, համեսեք։ Yeah.
Yeah.